Եվ այսպես ուշադրություն Սոչիում Իրաքում բանակցությունները դրանք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև աղաղության պայմանագիր կնքելուն ուղված ամենագլխավոր գործողություններից մեկն է։ Չնայած նրան, որ Երակողմ հայտարարությունը հրապարակվել, բայց միևնույն է, այդ Երակողմ հայտարարությունը դեռևս ոչինչ չի ասում, ամենայն դեպս բանակցությունների ամբողջ բովանդակությունը չի կարելի հրապարակային դարձնել, այլապես կարելի է բանակցությունները եւս հրապարակային անցկացնել, այսինքն ուղիղ եթերում 3 երկրների ղեկավարները նստեն բանակցելու եւ ամբողջ հետաքրքրված մարդկությունը տեսնի, թե ինչ է կատարվում, թե ով ինչ ասեց, թե ով ինչ զիջեց, եւ այսպես բնականաբար այդտեղ հստակ բանակցություններ տեղի չեն ունենալու։ Պուտինը նշել է հետևյալը, որ Հայաստանի իշխանությունների քաղաքական կամքը ինքը բարձր է գնահատում քաղաղություն Ադրբեջանի հետ ունենալու համար, եւ Ադրբեջանի նախագահին էլ ասել հետևյալը, որ ավելի լավ կլինի, որ Ալիևը մի քիչ սպառնալիքներ հնչեցնի հայ ժողովրդի հասցեին, որը կարող է նպաստել ապագա բանակցություններին, եւ ինչու՞ չէ, այդ խաղաղության պայմանագիր կոչվածի։ Հասկանում ենք նաեւ հետեւյալը, որ Ալիևը ինքը իրեն չի կարողանում զսպել, եւ հայ ժողովրդի հասցեին միշտ արտահայտվում է վատ կերպով, եւ հետեւաբար նաեւ իր ժողովուրդը տրամադրված չէ խաղաղության, ու հետեւաբար խաղաղության պայմանագիր եւս չի կարող լինել։ Եվ Պուտինի խոսքերով այս ամեն ինչը ուղղված էր խաղաղության պայմանագրին, քայլ առ քայլ իրենք հասնելու են այդ պայմանագրի կնքմանը, եւ հիմա դրվել են կոնկրետ քայլեր, որ այս ամեն ինչը մենք պետք է անենք, մի հատ հանդիպենք, վերլուծենք ու հստակ հասկանանք, թե մեզ ինչն է խանգարում խաղաղության պայմանագիր կնքելու, ու մենք պետք է վերացնենք բոլոր խնդիրները, կամ բաներ, որոնք իհարկե շատ խոչընդոտ են հանդիսանում, օրինակ ադրբեջանական կողմի վարած քաղաքականությունը, որը նշեցինք, այդ ագրեսիան, որը խանգարում է եւ այս դեպքում չի կարող լինել խաղաղության պայմանագրի մասին նույնիսկ խոսք, գերիների վերադարձ չի կատարվել մինչև վերջ, սա եւս խանգարում է, եւ իհարկե սահմանային միջադեպերը, որոնք անդադ լինում են, չեն դադարել, եւ խաղաղության պայմանագրի մասին այսօր խոսվեց, վաղը կարող է ադրբեջանական զինված ուժերը կրակեն սահմաններին, ու հասկանանք հետևյալը, որ այն ինչ խոսացել էինք այսօր 3 խաղաղության պայմանագրի մասին, դա չի կարող տեղի ունենալ, որովհետև խաղաղությանը նպաստող մտնոլորտ սահմանին չկա նույնիսկ, միայն թղթով ու ստորագրությունով չէ, որ պետք է լինի խաղաղություն, այդ խաղաղությունը պետք է նաև լինի ռեալ, մարդիկ պետք է դա իրենց մաշկի վրա զգան, սահմանները պետք է լինեն խաղաղության մեջ, եւ Ադրբեջանի իշխանությունները պետք է դրսևորեն այդ կամքը, իրենց ժողովրդին բացատրեն հետեւյալը, որ այն ինչ տեղ ունեցավ Ղարաբաղում չի կարող տեղի ունենալ նաեւ Հայաստանում, եւ ադրբեջանցի ժողովուրդը թողա մեծ սպասելիքներ Ալիևից չունենա, չնայած նրան, որ Ալիևը խոստումները տվել իր ժողովրդին, դա երբեք չի կարող իրականություն դառնալ, եւ ես ամենից հետո ինքը կկարողանա նաեւ սահմանին խաղաղ մտնոլորտ ստեղծի, իր ժողովուրդը կհասկանա, որ այլևս ոչինչ չեն կարող խլել հայերից, եւ պետքա տրամադրվեն խաղաղության, միևնույն է, ինչ ուզում է լինի, ուր ուզում է փախնեն, Հայաստան եւ Ադրբեջանի վերջին կետը լինելու է խաղաղության պայմանագիրը, եւ ուզած թե չուզած խաղաղություն կոչվածը, որը անհրաժեշտություն է, այլապես այս տարածաշրջանում կյանքը կշարունակվի մնալ կանգնած։ Եվ այսպես ուշադրություն, ամերիկյան կողմը Ադրբեջանին զգուշացրել է, որ տեսանյութը, որում ադրբեջանցի զինվորները գնդակահարում էին հայ գերիներին, եթե սա պարզվի, որ իրական է, եւ այլն, մի խոսքով իրենք փորձաքննություն են նշանակելու, պարզելու են դրա իսկությունը, եւ դրանից հետո Ադրբեջանի հետ ունենալու են մի շարք հարցեր, որոնք Ադրբեջանը ուզի թե չուզի պետք է պատասխանի։ Ադրբեջանի իշխանությունները իրենք ունեն խնդիր, Ադրբեջանի իշխանությունները այսօր իրենք չեն տիրապետում իրավիճակին, եւ Ադրբեջանի իշխանությունները չունեն հնարավորություն փրկվելու։ Եթե այսօր Հայաստանի փոխարեն լիներ Ուկրաինան, Հայաստանի փոխարեն լիներ մեկ այլ պետություն, որ Ռուսաստանի դաշնության հետ ընդհանրապես կապ չեր ունենա, Հայաստանի դեմ արվելիք այս գործողությունների համար Հայաստանի թշնամուն Ամերիկան արդեն սարքել էր իր սեփական թշնամին,
Եվրոպան արդեն սարքել էր իր սեփական թշնամին, բայց սրանցից նավթ են առնում։ Եվ այդ նավթի պատճառով իրենք չեն կարողանում լիարժեք հարցեր լուծել։ Միայն կոչ են անում, սպառնում են, սանկցիաներով են վախեցնում, բայց սանկցիաներ էլ չեն կիրառում։ Ադրբեջանի նկատմամբ ինչու Ամերիկան միջև հիմա սանկցիա չի կիրառել զենքի վաճառքի առումով։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է Ադրբեջանին հրաժարվի այլևս զենք վաճառել։ Այդ զենքը բերում օգտագործում է մեր դեմ, հետո ասում են ինչու հրադադար չի լինում։ Զենքին վերջ տվեք, տեսնենք ինչով են կրակելու։ Ռուսաստանի իրաշխությունը զենքը վաճառում է ադրբեջանցներին, Ամերիկան վաճառում է, Իսրայելը վաճառում է, դե Թուրքիան կվաճառի ու կվաճառի։ Թուրքիայի հարցով արդեն մենք չենք կարող ասել, թե Թուրքիան ինչու է վաճառում։ Ա Թուրքիան չվաճառի, ով վաճառի։ Բայց պետություններ, որոնք ուզում են լինի իբր թե խաղաղություն, իրենք առաջին քայլը որ կանեն, կդադարեցնեին զենքի վաճառքը Ադրբեջանին, որը մինչև այսօր չեն արել։ Ուրեմն իրենք գերադասում են իրենց ֆինանսական շահը, որ իրենց արտադրած զենքը վաճառվի, դե բնականաբար միլիարդավոր դոլարների մասին ենք խոսում, եւ գերադասում են այդ շահը։ Բայց դրա այդ մեկտեղ իրենք իրավունք չունեն Ադրբեջանին այլևս ուրեմն քննադատելու, թե Ադրբեջանը ինչու է զենք օգտագործում։ Բայց զենքի տվել պետք է օգտագործի, գտնում եք սխալ տեղ օգտագործում, ուրեմն էլ մի վաճառեք։ Բայց եթե վաճառում եք, համ ասում եք մի օգտագործի, համ առաջարկներ եք նորանում, որ այս ամեն ինչը ստացել ես, լավ ես արել, մի հատ ավելի լավ զենք ունենք, ես էլ այսքան արժի վճարի տար։ Ադրբեջանն էլ փողի պրոբլեմ չունի, նավթը կա, փողը կա, ինքը կվճարի կտանի, այսինքն դուք տարածաշրջանում արհեստական լարվածություն ստեղծողներ եք։ Հիմա տեսնենք այս գերիների տեսանյութից հետո ինչ արձագանք կլինի, եւ սա անմարդկային քայլը բնականաբար, դե մենք պարզել հասկանում ենք մեր թշնամին Ադրբեջանն է, եւ Ադրբեջանը կան իր նման բան, այնպես չէ որ զարմանալի է, թե Ադրբեջանը ինչպես է համարձակվում հայ գերիներին գնդակահարել։ Մի քանի անգամ որ Ադրբեջանի նախագահի կյանքին վտանգ սպառնացող գործողություններ արվեր, հաստատ նման դեպքեր չէր լինելու, եւ ընդհանրապես սահմանի խաղաղություն կտիրեր, բայց չի արվել։ Հակաօդային պաշտպանությունը դրեք սահմաններին ու տեսեք, թե Ադրբեջանը ինչպես է խեղճանում, ինքը ոչ մի առավելություն չի ունենալու։ Թե մարդկային քանակը եթե մեծ է, զենքը շատ ունեն, շատը կքիչացնենք, մարդկային քանակն էլ հետը, եւ այդ ժամանակ արդեն մենք մեր ձեռքով Ադրբեջանին կսարքենք մեր մակարդակի ու բնականաբար հաղթանակը կլինի մերը։ 80-90-ականներին եւս էս ամեն ինչ ունեցել են ադրբեջանցները, իրանց զենքով իրանց դեմ կռիվ ենք տվել, եւ ոչ մի բան չի փոխվել, հայը մնացել է նույն հայը, կա հայության մեջ։